Մարտի 1-ից մի շարք դեղեր գնելիս պետք է էլեկտրոնային դեղատոմս ներկայացնել։ Սահմանափակումը վերաբերում է հակաբակտերային, հակասնկային, հակամիկրոբակտերային, հակավիրուսային դեղերին, ինչպես նաև տարբեր շիճուկներին և պատվաստանյութերին։ Առայժմ 470 անուն դեղ է միայն այդ եղանակով վաճառվելու, իսկ 2025 թվականի հունվարի 1-ից այդ ցանկում կներառվի ևս 2566-ը։ Քաղաքացիները վրդովված են կառավարության որոշումից։ Հակաբիոտիկ, հակասնկային, հակավիրուսային և այլ նշանակության 470 անվանում դեղեր կարող են ձեռք բերել բացառապես էլեկտրոնային դեղատոմսով և անձնագրի առկայության դեպքում միայն։ Մինչ կառավարությունում կարծում են, թե այսպիսով քաղաքացիները զերծ կմնան ինքնաբուժումից, նշանակված դեղամիջոցն այլ դեղով փոխարինելու ինքնուրույն որոշումից, դեղերի անհարկի կիրառումից քաղաքացիները սրտնեղում են, իսկ ինչպես վարվել տոնական կամ շաբաթ կիրակի օրերին։ Հատկանշական է, որ քաղաքացիների դժգոհությունները կիսում են նաև դեղատան և պոլիկլինիկայի աշխատակիցները։ Մանրամասները իրավունք թիպի տեսանյութում։ Դրանք ընկվերաբերվեմ, բայց ես ոչ մի անգամ չեմ վերցրել։ Եղավաչիկ ջան, չեմ օգտվել դրանից, որ ինչ-որ մի բանի հետ համեմատեմ, բայց դե որ նորություն է, կարելի է։ Ուղղակի տղաս է բերում դեղերս, իսկ որերն էլ դիաբետիկի ես ուղղակի գնում եմ, ստանում եմ, ուղղակի հարկ չի եղել։ Եղավ, դրա համար հետ եմ մնացել նորությունից, բայց չեմ տուժվում։ Ещё нет, не пользовался, нет. Если система будет хорошо настроена, то, я думаю, это удобно будет всем. Չեմ օգտվում, ինձ պետք չի։ Օգտվում ենք, էլի ամենօրյա տալի դեղերի վրեն ենք, ուրիշ ոչ մի բան չկա։ Երևի կօգտվեմ, բայց դժգոհ ենք շատ։ Ես էլ եմ պոլիկլինիկայում աշխատում, մեր բժիշկներն էլ են դժգոհ, հիվաններն էլ են դժգոհ, որովհետև մի քիչ քաշքշուկը շատ ա լինում, էլի։ Մարդկա կարող ա հիվանդ ա գալիս, ա էտ օր իրան պետք ա, բայց դե այնքան հիվանդները շատ են ըլնում էս ժամանակ, որ հիմա ասենք սեզոնն ա հիվանդությունների համար, էս գրիպային վիճակների համար, հիմա չգիտեմ էլի ոնց կլինի, կարող ա հետո ամառը լավ լինի, հիմա այս սեզոն մի քիչ դժգոհությունները շատ են, թե բուժազնակազմի կողմից, թե ասենք թե հիվանդների կողմից, հա։ Չէ, չեմ օգտվում։ Ոչ, դեռ ոչ։ Իսկ ո՞նց եք կարծում, ճիշտ համակարգ է ներդրվել։ Էլեկտրոնային ընդունարանում ճիշտ է, բայց թե մի քիչ դժվարություններ պարունակում եմ ես։ Դեռ չէ, բայց շատ բան մնա ասում ձեզ։ Բաց սխալ բան է, ես վիրահատացում ամեն անգամ պիտի գնամ նորից անալիզներ տալու։ Ոչ, դեռ ոչ։ Դեռ առիթ չի եղել, անհրաժեշտություն չի եղել։ Ճիշտ ցանկություն չունեմ, որտեղ այնքան բարդացրել են, որ մարդ չգիտի ոնց է գլուխանելու։ Այսինքն դժգոհ է։ Իհարկե դժգոհ եմ։ Այս ժամանակ եւ բացի տարիքով մարդ ես, այդքան չես կարող գնալ պոլիկլինիկայում հերթ կանգնել, դեղատոմս վերցնել, հետո չգիտես, ոչ, շատ դժգոհ եմ։ Չէ, դեռ եղս ոչ։ Առայժմ ոչ։ Պականետ։ Չէ, չենք օգտվում։ Հարմետ համակարգը նորմալ գործում ա։ Նորմալ գործում է։ Հիմնական դժգոհությունները ինչով ա։ Հիմնական դժգոհությունները մարդիկ պատրաստ չէին այս աստիճան արագ փոփոխության։ Դրա համար պետք էր որոշ ժամանակ, որպեսզի թե բժիշկները, թե դեղագործ դեղակետները ոնց որ նախապատրաստվեին, ուսումնասիրեին այդ ծրագիրը, մի խոսքով պատրաստ չէին մարդիկ։ Այսպես թռիչքային ասենք չի լինում, էլի չի կարելի։ Ժամանակ են տրամադրում մարդկանց ադապտացվելու, ծրագիրը ուսումնասիրելու, ամեն ինչի համար, որից նման խառնաշփոթը չլիներ դեղատներում։ Ինչ է կարծում, համակարգը կկայանա, հաշվի առնելով, որ 2016 թվականին ևս կային որոշակի դեղամիջոցներ, որոնք պետք է դուրս գրվեին բացառապես էլեկտրոնային բժշկի ցուցումով, էլեկտրոնային դեղատոմսով, բայց համակարգը այդպես էլ չկայացավ, այս համակարգը ձեզ կկայանա։ Կասկածում եմ, ճիշտ ասած, չեմ կարող ասել, բայց ես էլ եմ կասկածում, որ կկայանա, որովհետև դժգոհությունները ոչ միայն պացիենտներից է, բժիշկներից, դեղագործ դեղագետներից, բոլորի կողմից է դժգոհություններ լինում այս առումով, այս ծրագրի հետ կապված։